44 օրյա ժամանակ էր, երբ Նիկոլ Փաշինյանը լայվի ժամանակ անտրամադիր էր։ Հանկարծ համացանցի հայկական տերույթը ողողվեց քննադատություններով, թե բա օրինակ վերցրեք Արայք Հարությունյանից, ու որ հանկարծ պարոն Փաշինյանը այդ դայվում ժպտար, հաստատ անգամ Արցախից Երևան հասնողներ կլինեին, ու այդ ժպիտը անընդհատ կշարկեին տարբեր նպատակների և տարբեր մարդկանց շահերը սպասարկելու նպատակով։ Դուք խնդրում և համոզում եք, որ ձեզ ստեն, իսկ հետո ճշմարտությունը իմանալուց հետո տխրում, կամ հիասթափվում եք, երևի մենթալիտետի հարց է, հայկանեք գիտեն ինչ նկատի ունեմ։ Ես ինձ թաքնված հոգեբան եմ համարում։ Զարմանալի զուգատիպությամբ շատ բաների մասին իմանում եմ նախքան դրանց իրականություն դառնալը, իսկ մարդկանց ուշադիր լսելուց միանգամից հասկանում եմ, թե որ խոսքը ինչ նպատակի համար էր ասված, կամ խոսակցության որ մասն էր անկեղծ, և որ մասը ոչ այնքան։ Վարչապետի երեկվա ելույթը մինչև վերջ դիտեցի երկու անգամ, շատ անկեղծ էր, բայց չգնահատվող անկեղծություն էր։ Մեր ժողովուրդը սիրում է կեղծիկ, համեմված քաղցր ու ականջը շոյող խոսքերով։ Մի տեսակ անցյալի ընտրարշավներից մնացած վատ սովորություն է, այն որ խաղում ու չէին խրատվում այդ դրանման։ Հիմա հարգելիներս, մեր պետությունը շատ մեծ վտանգի առաջ է կանգնած, մինչ դուք Ուկրաինա Ռուսաստանի բալետ անում։ Իրենցից և ոչ մեկի ախտանակի դեպքում մենք շահած դուրս չենք գա, ու ավելորդ խոսակցություններն էլ անիմաստ եմ համարում այդ թեմայով։ Թերուս դրամաշորթերի մի զանգվածել Երևանից կոնտեքստից վերցրած առանձին հատվածները հրամցնում իրենց մակարդակի մի ստվար զանգվածի ականջներին, որ այս ամիս էլ Փաշինյանին քննադատելով տուն պահեն, այն ընդդիմությանն էլ հավանաբար ռուսական դրոշներով փաթաթել տարել են ու ուշացած հեսակական Հայաստանը փրկելու։ Ասացած այն է, որ ազգի դավաճանությանը համահունչ քայլեր կատարողների բերանները փակած պահեն հարգելի ժողովուրդ և թույլ չտանք, որ իրենց անձնական շահերի համար մեր պետությանը և պետականությունը վտանգի տակ դնեն, չնայած թե առաջինը, թե երկրորդը վտանգվեց անհայտ ծագման, ազգության ու կրոնական պաշտամունքի քոչարանի օդից ընկնելով։ Այդ ժամանակ հարևան երկրներին խիստ անհրաժեշտ էր Հայաստանի ու Արցախի համար ոչ սրտացավ մեկի ղեկավար դառնալը և ամեն մանդրուք հաշվի էր առնվել, և ներկա պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից առավել ոչ մեկ, ոչ մի ջանք չի գործադրում և չի գործադրի հանուն մեր երկրի ու մեր ժողովրդի, ու ես աղոթում եմ, որ Աստված մեզ չլքի։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Ռեգինա Պրազյանը։ Մեր զրուցակիցն է 5165 շարժման առաջնորդ Կարին Տոնոյանը։ Տիկին Տոնոյան, ինչպես է գնահատում իշխանության վերջին օրերի հայտարարություններն Արցախի հարցի վերաբերյալ։ Մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ միջազգային հանրությունը պահանջում է Արցախի կարգավիճակի հարցում իջեցնել նշաձողը։ Այս իշխանություններն ինչ ուզում խոսում են և իրենց ասածը ճշմարտություն ընդունել նշանակում է լինել իրենց նման մանիպուլյատիվ։ Ընդհանրապես ստին ով է հավատում։ Ես այսօր ինձ ստիպել եմ ու նայել Նիկոլ Փաշինյանի ելույթը և համոզվել եմ, այս մարդուն պետք է հոգեբուժարան տանել։ Հոգեբանության հետ փոքրինչ առնչություն ունեցող մարդիկ տեսնում են, որ այդ մարդն արդեն պատասխանատու չէ իր հայտարարությունների համար։ Իր մոտ մտքի քաոս է, որ ինքը մի կերպ կարողանում է հավաքել ու դարձնել խոսք։ Այսպիսի մարդուն մենք ոնց ենք երկիր վստահել, փաստ է, որ երբ ինքը գնում կանգնում է միջազգային հանրության առաջ, ոչ ուժ ունի, ոչ էլ կամք, որ խոսի հետևաբար, ինքն այդ միջազգային հանրության համար որևէ էական նշանակություն չունի։ Ինքը երկիրն իջեցրել է իր կարողությունների մակարդակի, այսինքն անկարողությունների մակարդակի։ Այսօր ինքը բառացիորեն ասում է, ես հանձնում եմ երկիրը, որովհետև ես այդ դուխը չունեմ հակառակվելու թշնամու կարծիքին։ Ինքը Ալիևին հակառակվելու ուժ չունի և ասում է, ինձ ստիպում են, և ինչպես սովորաբար իր մեղքերը բարդում է այլոց վրա, այնպես էլ հիմա միջազգային հանրության վրա է գցում։ Ինչ եք նկատում դուք, միջազգային հանրությունն ինչ դիրքորոշում ունի այսօր Արցախի հարցում։ Ինձ առաջին հերթին չի հետաքրքրել, թե ինչ կարծիքի են իմ մասին ուրիշները, ես նախ և առաջ հարց եմ տալիս ինքս ինձ։ Նախ գիտակցեք, ինչ եք ուզում դուք, մենք նախ պետք է հասկանանք, ինչ ենք ուզում մենք և բարձրաձայնենք այդ մասին։ Համարձակություն ունենանք նստելու բանակցությունների սեղանների շուրջ մեր հստակ ցանկությունն արտահայտելու ուժով և կամքով։ Համաշխարհային հանրություն ասվածն այնքան հակասական եզրույթ է, որ այդ համաշխարհային հանրությունը որտեղ էր, երբ ձեր երեխաներին ու երկիրը կոտորում էին։ Եվ ընդհանրապես միջազգային հանրությունը միշտ էլ ուժեղներին է տեղ տալիս, այդ ոնց է, Ալիևն ասում է անգամ եթե Հայաստանը ստորագրի որևէ փաստաթուղթ, ինձ համար այդ թուղթը զրո է, ինձ համար միայն իրականությունն է փաստը, այսինքն այդ մարդն անգամ միջազգային հանրության անունը չի տալիս։ Ասում է, ճանապարհը կբացեք, բանակը կոչնչացնենք, Արցախից կհրաժարվեք, ուրեմն կթողնեն խաղաղ ապրեք։ Եթե ոչ, ուրեմն ամեն ինչի պատրաստ եղեք, իսկ մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք պատրաստ ենք ամեն ինչի, միայն մեզ մի սպանեք։ Եվ որպեսզի դա արդարացնենք, մեղքը միջազգային հանրության վրա ենք բարդում, միջազգային հանրությունը տեղ է տալիս մարդկանց ու երկրներին, որոնք դրսևորում են կամք, այո, հնարավոր է բանակցությունների ընթացքում ինչ-ինչ հարկադրանքներ լինեն, որ երկու ստեք ոտքները հետ քաշեն կամ առաջ տան։ Բայց երբ դու ոչ մի անգամ ոտքդ առաջ չես պարզում, անընդհատ տալու ենք գլխիդ ու ասեն, դե հետ քաշվիր։
Երևանը հաստատել է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուի հայտարարությունը, որ Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը կարող է կայանալ Վիեննայում։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը նշել է, որ Հայաստանը առաջին փուլով Թուրքիային առաջարկել է բացել ցամաքային սահմանը դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար, սակայն թուրքական կողմը դանդաղ է արձագանքում։ Ինչի է սպասում Թուրքիան եւ ինչու է հապաղում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը կշտամբել է Թուրքիայի որն ամեն շաբաթ հայտարարություններ է անում հայ-թուրքական գործընթացն Ադրբեջանի հետ համակարգելու մասին, հակադարձելով երկկողմ հարաբերություններում խիզախ լինելու վերաբերյալ թուրքական հորդորին։ Թուրքիան գոհ է Բրյուսելի համաձայնագրից, խաղաղության պայմանագրի կնքման և սահմանազատման շուրջ երկկողմ բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Մինչ այդ Թուրքիան հաստատել էր, որ հայ-թուրքական բանակցությունների հետագա ընթացքը պայմանավորված է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքմամբ։ Դրանից հետո Փաշինյանն իր հայտնի ելույթն ունեցավ խորհրդարանում։ Կարելի է ենթադրել, որ Հայաստանը, որը շահագրգռված է Թուրքիայի հետ սահմանների բացմամբ, բանակցությունները շարունակելու համար սկսել է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի գործընթացը։ Փաշինյանը հույս ունի, որ գործընթացի մեկնարկը և զիջումների պատրաստակամության մասին հայտարարությունները բավական կլինեն, որպեսզի հայ-թուրքական կարգավորման գործընթացը չլճանա, այն որ Թուրքիան ձգձգում է սահմանների բացումը, ըստ երևույթին պայմանավորված է նրանով, որ Թուրքիան ավելի առարկայական քայլեր է պահանջում, և ինչ որ պահի Անկարան, Բաքվի և Մոսկվայի հետ միասին կարող է շրջել տախտակը և ստիպել Փաշինյանին գնալ անդառնալի զիջումների։ Փաշինյանը խորհրդարանում ասաց, որ մեր աչքի առաջ զվում է հին աշխարակարգը։ Արդյոք Հայաստանի կառավարությունը տեսլական ունի նոր աշխարակարգում Հայաստանի հայտի դերակատարության մասին։ Եթե կա նման տեսլական, ինչու է իշխանությունը շտապում ռուս-թուրքական տանդեմի պայմաններով բացել սահմանները Թուրքիայի հետ և Բաքվի հետ կնքել խաղաղության պայմանագիր, որում Հայաստանը լինելու է մատաղացու գարանտերում։ Ռուս քաղաքագետ Սերգեյ Միխիևը դժվարանում է կանխատեսել, թե ինչ ավարտ կունենան Լեռնային Ղարաբաղի շուրջ հետպատերազմական ժամանակաշրջանում ընթացող բանակցությունները, բայց ամեն դեպքում համոզված է, որ Ռուսաստանը աչքաթող չի անի ԼՂ հարցը, չնայած ուկրաինական ուղղությամբ իր ծանրաբեռնվածությանը։ Քաղաքագետ Սերգեյ Միխիևը այդպիսի կարծիք հայտնեց Սպուտնիկ Արմենիա մուլտիմեդիա կենտրոնում կազմակերպված Մոսկվա-Երևան տեսակամուրջի շրջանակում, ընդգծելով, որ ինքը չի խոսում պաշտոնական Մոսկվայի անունից, այլ ներկայացնում է իր անձնական տեսակետները։ Պետք չէ մտածել, թե քանի որ հիմա մենք հատուկ գործողություն ենք իրականացնում Ուկրաինայում, մնացածի մասին մոռանալու ենք եւ այլևս դրան ուշադրություն չենք դարձնելու։ Իրականում մենք շատ լավ հասկանում ենք, որ Ուկրաինան միայն մի դրվագ է, այո, հիմա նա մեծ ուշադրություն է գրավում, ռեսուրսներ եւ ուժեր է տանում, բայց այն միայն մի դրվագ է աշխարհակաղակական ազդեցության համար մաղվող մեծ դասավորության մեջ։ Հարավային Կովկասը, Կենտրոնական Ասիան եւ բազմաթիվ այլ տարածաշրջաններ մեր ուշադրության կենտրոնում են այս իրավիճակում, մեկնաբանեց Միխիևը։ Ռուս քաղաքագետը նաև շեշտեց, որ ինքը սրտի մեծ ցավով է հետևել 1.5 տարի առաջ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած պատերազմական իրադարձություններին։ Ըստ նրա, Հայաստանի և Ադրբեջանի միջև խնդիրների լուծումը առաջին հերթին կախված է նրանից, թե կարողանան արդյոք Երևանը և Բաքուն համաձայնության հասնել, բայց ամեն դեպքում Ռուսաստանը չի պատրաստվում լքել այս գործընթացը։ Ես կարծում եմ, որ առանց Ռուսաստանի հնարավոր չէ հասնել համաձայնության, չնայած վերջերս Բրյուսելում Շարլ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցած խորհրդակցություններին։ Օրինակ, ես ոչ մի նոր բան չտեսա Միշելի առաջարկներում։ Ուստի կարծում եմ, որ Ռուսաստանը կմնա այս գործընթացում, բայց թե ինչպիսին կլինի վերջնական կարգավորումը, ինչով կավարտվի այս ամենը, ես պատրաստ չեմ կանխատեսել, քանի որ դա անշնորհակալ գործ է, հավելեց Միխիևը։ Մեկ շաբաթ առաջ ապրիլի 8-ին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-նախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպումից հետո հայտարարել էր, թե ԵԱՀԿ Մինսկի խմբի արևմտյան համանախագահները, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները չեղարկել են Մինսկի խմբի երանախագահությանը և հայտարարել են, որ չեն շոփվելու Ռուսաստանի հետ այդ ձևաչափով։ Պաշտոնական Փարիզը և Վաշինգտոնը, սակայն, իրենց հետագա հայտարարություններում հաստատեցին Լավրովի հայտնած տեղեկությունը։